արդեն մեր օրերին։ Սա տեսեք էլի հին է, բայց էլի տպավորված, եթե նայեք ոսկան Երևանցի հաստորեն տպագրիչը Ամստերդամում, չէ՞ դուք ասացիք, որ տպագրեց առաջին գիրքը, այո։ Սա էլ արդեն հրատարակված, ահա։ Տեսեք երեխաներ, ինչ գեղեցիկ չէ, սա ձեռագիր է կարծես, այո, ձեռագիր է։ Մենք ունեցել ենք գրիչներ, որ Մովսես Խորենացու, ընդհանրապես Աստվածաշունչը, չէ, Մեսրոպ Մաշտոցի աշակերտները, Սահակ Մարտերի հետ միասին նստեցին և թարգմանեցին ու գրեցին ձեռագիր մագաղաթի վրա, և շատ օրինակներ այդպիսի կա և պահպանվում է մեր մատենադարանում։ Իհարկե ունեցել են նաև կաշվե, ուրեմն պատյանների մեջ, չէ, արծաթյա պատյանների մեջ, կազմերի մեջ, այո, տեսեք ինչ գեղեցիկ է երեխաներ, նաև խաչը վրա։ Այսա արդեն մեր օրերի, տեսեք երեխաներ, մեր օրերի սա ինքը տակարանն է, տեսեք, որ ուշադիր նաև գրած է, կոնկրետ ինչ է, լուսնեք, ահա, սա արդեն, այո, նորից մարկարեների գրվածներն է, սրանք մարկարեներն է, սա իմ աստությունն է, մյուսը, իսկ սա մեր չորս ավետարանիշներն են, նայեք երեխաներ, Մաթեոս, այո, Մարկոս, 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 խորուրդ կտա, մի քիչ էլ մեծանանք, կարթակ, հա, ոչ թե մանկական արդեն Աստվածաշունչը, այլ կարծում ենք իսկական Աստվածաշունչը։ Առաջին, ես խորուրդ կտա, սկզբում կարթալ նոր կտակարանը, հետո ին կտակարանը, լավ, սկզբում կկարթալ մի քիչ էլ կմեծանանք, նոր կտակարանը, հետո նոր ին կտակարանը, և նոր կտակարանը ավարտում է հայտնությամբ։ Ահա, սա թղթերն են, այո, սա ուրեմն հայտնությունն է, ահա վերջում ներկայացված։ Եբրայեցիներ, կորինթացիներ, չէ՞, սաղմոսներ, այդ բոլորը, բոլորը երեխաներ նոր պտակարանում են ներկայացված։ Ահա, վերջ, վերջում է, ամենավերջում է, չենք երեխաներ։ Եվ դու ասում ես, չգիտեմ ինչ մեջ շարունակել, Աստված ասում է,
Ես ցույց կտամ քեզ ճանապարհ։ Սամուս 32-ի ուղի։ Երբ դու ասում ես, ինչպեսի ուղնի Աստված ինձ համար, Աստված ասում է. Իմ սիրելի որդին Հիսուս Քրիստոսը, Գործ 4:12։ Եթե երբ որ ցանկանում ես իմանալ այն ամեն ինչ Աստված է ուզում քեզ ասել, կարդա Աստված աշխուժը։ Երեխաներ, սա փաստորեն Աստվածաշնչի պատասխաններն էին, որ դուք հնչեցրեցիք։ Նստեք, խնդրեմ։ Ավարտեցինք նորից վերնական աղոթքը։ Դասեր։ Ավարտվեց մեր դասը նվիրված Աստվածաշնչի տպավորության 3 ամիսը։ Վերջ։ Երեխաներ, այս ինչ որ ունեք